Եբրայեցի 10-րդ գլուխ 19-ից մինչև 39-ը խոսքն են կարդում։ Հետևաբար եղբայրներ, համարձակությամբ մտնենք սրբարանը Հիսուսի արյամբ, նոր ու կենդանի ճանապարով, որ մեզ համար բացեց վարագույրի միջով, որ իր մարմինն է, եւ Աստծո տան վրա մեծ քահանա ունենալով մոտենանք ճշմարիտ սրտով, հավատի կատարյալ վստահությամբ, մեր սրտերը մաքրված չար խշմտանքից եւ մեր մարմինները լվացված մաքուր ջրով։ Անխախտ պահենք մեր հույսի դավանանքը առանց տատանվելու, որովհետև հավատարիմ է խոստացողը, եւ իրար հոգ տանենք սիրո եւ բարեգործության մղելով, եւ մեկտեղ հավաքվելը չթողնենք, ինչպես ոմանք սովորություն ունեն, այլ միմյանց հորդորենք եւ այնքան ավելի, որքան տեսնում ենք, որ օրը մոտենում է, որովհետեւ եթե ճշմարտության գիտությունը ընդունելուց հետո դիտավորյալ մեղ գործենք, նրանից հետո այլևս մեղքի համար զոհ չի մնում, այլ դատաստանի զարհուրելի սպասումը եւ կրակի բարկությունը, որ լափելու է հակառակորդներին։ Եթե մեկը Մովսեսի օրենքն անարգեր, պետք է մեռներ առանց գթության, երկու կամ երեք վկայի վկայությամբ, ապա որքան ավելի պատժի արժանի պիտի համարենք նրան, ով ոտնահարել է Աստծո որդուն, անսուրբ բան է համարել ուխտի արյունը, որով ինքը սրբվել էր եւ անարգել շնորած հոգուն։ Քանզի ճանաչում ենք նրան, որ ասաց, իմն է վրեժխնդրությունը, եւ ես պիտի հատուցեմ, ասում է Տերը, եւ դարձյալ Տերը պիտի դատի իր ժողովրդին։ Ահա որ բան է կենդանի Աստծո ձեռքն ընկնելը, սակայն հիշեցեք նախքին օրերը, երբ լուսավորվելուց հետո շատ մեծ չարչարանքների տոկացիկ, մերթ նախատինքների ու նեղությունների առարկա դառնալով եւ մերթ այդպիսի վիճակներում եղողներին ընկերակցելով, քանի որ իմ կապանքների մեջ իմ նկատմամբ կարեկից եղակ ու ձեր ստացվածքի հափշտակությունը ուրախությամբ ընդունեցիք, իմանալով, որ ավելի լավ եւ մնայուն հարստություն ունեք երկնքում, ուստի մի կորցրեք ձեր վստահությունը, որ մեծ հատուցում ունի, որովհետև ձեզ համբերություն է պետք, որպեսզի Աստծո կամքը անելուց հետո խոստումը ժառանգեք, որովհետև մի քիչ ժամանակ էլ եւ նա որ գալու է, պիտի գա ու պիտի ճուշանա, եւ արդարը հավատքով պիտի ապրի, ու եթե մեկը ետ քաշվի, իմ հոգին նրան չի հավանի, բայց մենք ետ քաշողներից չենք, որ կորչենք, այլ նրանցից, որ հավատում ենք հոգիների փրկվելուն։ Ամեն։ Աղոթենք։ Մեր սիրելի երկնավոր հայր, մեր պաշտելի Աստվածը, շնորհակալ ենք քեզ, գոհանում ենք քեզանից, որ քեզ սպեսի անալի հայր ունենք, ողորմած եւ գթարած մարդասեր եւ ամենազոր Աստված, խնդրում ենք օրհնես այսօր մեզ, քո շնորհքը տարածես մեր վրա, օգնես մեզ Եհովտեր, որպեսզի քո խոսքովդ կարողանանք ապրել ամեն օր, քեզին այն քո խոսքովդ ընթանանք։ Տեր, աղոթում եմ մեր մեջի բացականների եւ ովքեր որ ճանապարհին են, նրանց հասցնես մեզ, աղոթում եմ ովքեր որ կարիք ունեն, որ դու անմիջապես նրանց առողջացնես, որովհետև շատ հիվանդներ ունենք մեր մեջ, խնդրում եմ Տեր Հիսուս մասնավոր Ամելիա Քրոջ համար, որ դու նրան բժշկես Քրիստիկի համար, եւ նրանք ովքեր որ քո անունն են կանչում, Տեր, աղոթում եմ Տեր Հիսուս, որպեսզի այսօր քո խոսքդ Սուրբ Հոգու զորությունով այսօր հրճակվի, ուսուցանվի, քարոզվի եկեղեցիի շինության համար, առաջնորդես Տեր այսօրվա պաշտամունքը եւ առաջնորդես մեր կյանքերը, Տեր Հիսուսի անունով ենք խնդրում, Հայր, ամեն։ Կրկին ողջույն, սիրելի քույրեր, եղբայրներ, շարունակում ենք մեր սերտողության նյութը, որ վերնագրված է խարիզմատիկ շարժման ուսմունքների եւ պրակտիկայի մանրակրկիտ վերլուծություն։ Նախորդ մեր հանդիպմանը, սիրելիներ, հիշեցնեմ, որ խոսում էինք մոլորության վերաբերյալ, այսօր արդեն 4-րդ, 5-րդ սերտողությունն է, եւ ընթերցում էի 2-րդ օրինաց գլխի 13-րդ գրքի 13-րդ գլխից։ Կուզեմ եւս մի քանի համարների անդրադառնանք այդ գլխից։ Հինգերորդ համարից եմ ընթերցում։ Իսկ այդ մարգարեն կամ երազատեսը մահվան է դատապարտվելու, որովհետև ձեր Տեր Աստծո դեմ ըմբոստանալու կոչ արեց, ով ձեզ Եգիպտոսի երկրից հանեց և ձեզ ազատեց ստրկության տնից։ Այստեղ կանգնենք։ Ինչպես հիշում եք, սիրելիներ, նախորդ անգամ եւս ես ասեցի, որ 5 կտակարանյան շատ ճշմարտություններ պետք է ընթերցել եւ որպես վերագրելու մեզ, որպես նոր կտակարանյան ժամանակվա քրիստոնյաներ, պետք է հասկանանք իր ուղիղ իմաստը եւ իր փոխաբերական իմաստը։
Հիմա այստեղ սիրելիներ, առաջի հայացքից երբ որ լսում ենք այս տողերը, կարող է որոշակի օրեն ոչ ճիշտ կարծիք ձևավորվել, քանի որ այստեղ ասում է այսպես. Իսկ այն մարգարեն կամ երազատ այսը մահվան է դատապարտվելու, որովհետև ձեր Տեր Աստծո դեմ ըմբոստանալու կոչ արեց։ Ըմբոստանալու կոչը թերևս առաջին հայացքից նկատվի այսպես, որ ճշմարիտ աստվածպաշտության ճիշտ հակառակ կողմը, այսինքն անձը, որ գնում էր դեպի ենթադրենք հարավ, շրջվելով հետ գնա դեպի հյուսիս, այսինքն ամբողջությամբ լրիվ ուրիշ կողմ։ Բայց շարունակության մեջ տեսնում ենք հետևյալը. Ով ձեզ Եգիպտոսի երկրից հանեց և ձեզ ազատեց ստրկության տնից, այստեղ Եգիպտոսի երկրից հանելը ստրկության տնից ազատելը փոխաբերական իմաստով նոր կտակարանյան ժամանակաշրջանում հասկանում ենք, որ տիրոջով շնորհ Հիսուսի շնորհքով, երբ որ փրկությունը մենք ժառանգեցինք, սիրելիներ, մինչև այդ ժառանգելը մենք մեղքի գերիներ էինք բոլորս և մահվան գերի էինք, մահվան գերի լինելով, մեղքին ծառա լինելով ապրում ենք, բայց տիրոջ շնորհքով մենք ազատագրվեցինք, և այստեղ հենց սրա մասին է ուզում խոսել։ Եվ ձեզ ազատեց ստրկության տնից, որպեսի ձեզ շեղի այն ճանապարից, տեսեք արդեն այստեղ սիրելիներ, շեղել բառն է օգտագործում, շեղել հասկանում ենք, որ ուղիղ ճանապարից մի փոքր աչք կամ ձախ լինելը արդեն համարվում է շեղել, պարտադիր չի ամբողջությամբ թեքվի, հակառակ ուղղությամբ գնա։ Գնացքը, եթե վերցնենք գնացքի օրինակը, գնացքը, որ գնում է իր գծերի վրայով, գիտենք, որ ընդամենը սանտիմետրերի, նույնիսկ մետր էլ պետք չէ, մի քանի սանտիմետրի շեղումը կարող այդ հսկայական գնացքը, որ պիտի գնար իր վերջակետին հանգեր, դուրս գա ճանապարից և դուրս գալով էլ չի դադարում այդքանով տեղի ունենում վթար։ Հիմա խնդրեմ կենտրոնանանք շեղել բառի վրա, որովհետև Աստծոն ըմբոստանալ էլի եմ ասում, հնարավոր է դիտվի ճիշտ հակառակ ուղղություն, բայց շեղել ցույց է տալիս, որ մի փոքր էլ ճշմարիտ ճանապարից աչք կամ ձախ անելը արդեն սա շեղվել է։ Շարունակության մեջ շատ ավելի պարզ կտեսնենք սա սիրելիներ։ Ձեզ շեղի այն ճանապարից, որ ձեր Տեր Աստվածը ձեզ պատվիրեց, այստեղ ևս կանգնենք, այսինքն տեսնում ենք, որ Աստված հստակորեն պատվիրել է իր հետևորդներին, նախկինում ճշմարիտ աստվածապաշտ կոչեցյալներին, ներկայումս քրիստոնյա կոչեցյալներին, Տերը պատվիրել է հստակաբար մի ճանապարհ, և իր պահանջն է, որպիսի այդ ճանապարից չշեղվել, աչք կամ ձախ անել, հնարավոր մի բան չի, որ մի փոքր շեղվել, թեկուզ այնքան մոտ լինել ճշմարիտ ճանապարհին, որ այնտեղից մյուս ճանապարհը երևա, բայց եթե ճշմարտությունից թեկուզ մի փոքր շեղված ես, Սուրբ Գիրքը, այսինքն Աստծո խոսքը, այս վիճակը համարում է շեղված, որ ձեր Տեր Աստվածը ձեզ պատվիրեց, որ դրանով քայլեք։ Տեսեք սիրելիներ, պատվիրել է Տերը, որպեսի հստակաբար քայլենք ճանապարհով, որ ճանապարհով, Սուրբ Գրային ճանապարհով, ուրեմն ձեր միջից չարությունը վերցրեք, հաջորդ տողը, որ շատ ավելի ծանր է հնչում, չարությունը վերցրեք, Սուրբ Գիրքը փաստորեն ճշմարիտ ճանապարից շեղվելուն չարություն է համարում սիրելիներ, ուրիշ մի խոսքով չի, մի երկրորդային ակնարկ չի, որ տեղեկացնի և անցնի առաջ, ասի, որ լավ կլիներ, որ ճշմարտության մեջ կայլենք, հստակաբար շեղվելուն համարում է չարություն սիրելիներ, իսկ ինչ է չարությունը, շարունակության մեջ կրկին կտեսնենք, եթե քո մոր տղան, քո մոր եղբայրը, քո եղբայրը կամ քո տղան կամ աղջիկը կամ ծոցիդ կինը և կամ բարեկամդ, ում անձիդ չափ սիրում ես, քեզ մոլորեցնելու համար, ծածուկ ասի, գնանք օտար աստվածների պաշտենք։ Այստեղ ևս ուզում եմ կանգ առնել, քանի որ շատերը հնարավոր է լսելով այս տողերը ասեն, բայց սա ինչ կապ ունի նոր կտակարանյան աղանդների հետ, երբ որ այստեղ հստակաբար ասում է գնանք օտար աստվածների պաշտենք։ Այսինքն հնարավոր է ստեղծվի կարծիք, որ սա վերաբերվում է հստակաբար ուրիշ մի կրոնի, որի մեջ նույնիսկ Աստծո ավետարանը, ավետարանի մասին չի խոսվում։ Բայց այսպես չէ սիրելիներ, ինչու, որովհետև եթե ասպե, որ ձեր մեջից վերացրեք չարությունը, ինչ է ասում, ասում է սրա մեջ քայլեցեք տիրոջ տված ճանապարով, այսինքն տեսնում ենք, որ Տերը տվել է հստակ ուղություն, պ
պահանջում է հենց այնպես չի տվել եւ պահանջում է շատ ինչ ձեւով է պահանջում նախանձախնդրությամբ է պահանջում որպեսի այս իր տված ճանապարով աչ կամ ձախ չանի տվյալ աստվածապաշտը քայլի այս ճանապարով եւ մի փոքր շեղումը համարելով չարություն ինչու է համարում չարություն որովհետեւ նույն այդ նախանձախնդիր աստվածը սիրելիներ համարում է որ դու արդեն ուրիշ աստծո ես պաշտում այսինքն անում ես մի բան որ ինքը չի ասել իսկ եթե անում ես մի բան վարվում ես մի կերպ վերաբերվում ես մի կերպ որ Տերը չի ասել այդ դեպքում հարց է առաջանում իսկ ով է ասել Ով է ասել այն, ինչ որ Տերը չի ասել։ Շատ լավ գիտենք, թե ով է ասել, թե ով է Տիրոջ հակառակորդը, որը իր հետևորդներին ուղարկում է որպես քրիստոնյաներ, որպեսի մոլորություն տարածի քրիստոնյաների մեջ եւ ճշմարիտ ճանապարից շեղի։ Իսկ ինչու համար շեղի, կրկին փորձենք տեսնել շարունակության մեջ։ Ասի գնանք օտար աստվածների պաշտենք, որոնց չես ճանաչել, ոչ դու, ոչ քո հայրերը։ Այստեղ եւս կանգ առնենք։ Հիմա ուզում եմ, որ այս տողերը լավ հիշելով անդրադառնանք նույն այս տողերի նոր կտակարանյան տարբերակին, եթե կարելի է այսպես անվանել, զուգահեռներ տանենք սիրելիներ, ուզում եմ կարդալ Գաղատացիներին ուղված նամակի Պողոս Առաքյալի առաջի գլխի 6-րդ համարից սկսած։ Այսպես է ասում, կարդում եմ նոր թարգմանությամբ սիրելիներ։ Շատ եմ զարմանում, որ այդպես շուտ եք լքում Աստծո ավետարանը, որ ձեզ, որը ձեզ հրավիրեց Քրիստոսի շնորհքին, եւ ականջ եք դնում մի այլափոխված ավետարանի։ Տեսեք, սիրելիներ, չի ասում ուրիշ ավետարանի, ավետարանը, բայց այլափոխված կերպով։ Իմացեք, որ չկա ուրիշ ավետարան, սակայն կան մարդիկ, որոնք պխտորում են ձեր մտքերը եւ ուզում են չարափոխել Քրիստոսի ավետարանը։ Տեսեք, սիրելիներ, հստակաբար նշում է, որ խոսքը ուրիշ մի ավետարանի մասին չի, Քրիստոսի ավետարանն են ուզում չարափոխել։ Եթե ավետարանը ամբողջությամբ, գիտենք, որ այսօր ցավոք սրտի շատ չարափոխված ավետարաններ կա, օրինակի համար վերցնենք ռասելականներին, որ իրենք իրենց անվանում են Եհովայի վկաներ, իրենք գրելով չարափոխել են այս գիրքը ավետարանը, սիրելիներ, այսինքն որոշակի բաներ պակասեցրել են, որոշակի բաներ ավելացրել են, ինչպես որ իրենց հարմար է, բայց կա մեկ ուրիշ տարբերակ էլ, սիրելիներ, ավետարանը կարող է ամբողջությամբ շատ ճշմարիտ թարգմանված ճիշտ օրինակ լինի, ինքը մնա ամբողջությամբ նույնը, բայց ում ձեռքին որ գտնվում է այդ մեկնողը, մեկնի այլաբանորեն արդեն չարափոխված, սիրելիներ, այսինքն մեկնաբանությունը լինի ուրիշ կերպ, ինչը որ մեր նախորդ հանդիպման ժամանակ հիշում եք, որ խոսեցինք սատանայի ամենաառաջնային ձեռագրերից, մոտեցումներից մեկն է, մնում է նույնը, ընթերցում է նույնությամբ ինչպես մենք, բայց մատուցվում է այլ կերպով, մեկնաբանվում է այլ կերպով, դրա համար սա շատ կարևոր է, որ առաքյալը նշում է Քրիստոսի ավետարանը, բայց ով որ մեր քարոզածից տարբեր մի ավետարան քարոզեց ձեզ, ով էլ լինի նա, նույնիսկ մենք կամ երկնքից իջած մի հրեշտակ անիծյալ լինի։ Տեսեք, սիրելիներ, ինչպիսի ծանր ձևով է դատապարտությունը ներկայացնում նրանց, ովքեր որ հնարավոր է այդպիսի մոտեցում ունենան, ինչը որ իրականության մեջ կա, մեր առօրյայում էլ կա ցավոք սրտի։ Հիմա ուզում եմ բառարբար ընթերցենք նորից այս տողը ավելի ծանրանալով, բայց ով որ մեր քարոզածից տարբեր, որն է իրենց քարոզածը, հստակաբար գիտենք, որ ավետարանը այնպիսի մի գիրք է, քանի որ մարդու կողմից գրած չի, աստվածային ծագում ունի, սիրելիներ, մի քանի կարևոր հատկություններ ունի, որ տարբերվում է աշխարհում բոլոր գրքերից, առաջինը նա է, որ ամբողջ կյանքում մարդը իր կյանքում թեկուս 10 տարեկան հասակում աստծուն ընդունած լինի, մինչև 80-90 տարեկան կարդում է, անընդհատ տեսնում են նորություններ, հասկանում են նոր նյութեր եւ բացի դա իր աղոթքներին Աստված պատասխանում է նույն այս գրքով, որ ընդամենը սահմանափակված է մի քանի էջերով, ենթադրենք 1000, բայց նույն գիրքը, որ մեզ թվում է, թե արդեն անգիր գիտենք, կարդացել ենք 1 անգամ, 5 անգամ, 10 անգամ, սիրելիներ, ինքը խոսում է մեզ այդ շատ տարբեր թեմայով աղոթքներ ենք անում, ամբողջությամբ տարբեր, էլ չեմ ասում, որ ինչքան մարդ կան աշխարի վրա, եւ այդ մարդիկ տարբեր աղոթքներ են անում տարբեր թեմայով, անընդհատ ամեն օր, եւ մեզ բոլորիս Տերը պատասխանում է այս նույն գրքով, արդյոք սա հրաշք չէ, սիրելիներ,
ամենաբարդ գիրքը, ամենա ըստ աշխարհի գիտունների, որ վերցնենք, ընթերցենք, երկու, երեք անգամից արդեն հնարավոր է հասկանալ, եթե երրորդից չէ, գոնե 4-5-րդ անգամ հաստատ կհասկացվի, եւ անընդհատ ընթերցվելով վստահ ենք, որ նոր բաներ չենք տեսնի, այն էլ մեր աղոթքի պատասխանները։ Իսկ այս գրքի հրաշագործություններից մեկը կայանում է նրանում, որը նաեւ ապացույց է իր աստվածային ծագման, որ գիրքը խոսում է, ուղղակիորեն խոսում է եւ մեզ ասում է այն հարցերի մասին, մեզ պատասխանում այն պատասխանները, որը մենք աղոթքով ներկայացնում ենք մեր Տիրոջը։ Դրա համար, սիրելիներ, գիրքը, այսքան ասեցի, որ այս կետին անդրադառնանք, գիրքը ինքը իրեն մեկնաբանում է։ Եթե ընթերցեցինք ինչ-որ հատված, որոշակիորեն հարցեր առաջացավ և դեռևս չենք կարողանում հասկանալ, ըմբռնել այդ հատվածը, վստահաբար կարող ենք շարունակել ընթերցանությունը, համոզված լինելով, որ մյուս էջերում, մյուս գլուխներում, մյուս նամակներում անպայմանորեն կգտնենք այդ հատվածի պատասխանը։ Դրա համար մենք կոչում ենք, անվանում ենք, որ ավետարանը ինքն իրեն մեկնաբանող, ինքն իր հարցերին պատասխանող գիրք է, որը ևս բացառիկ հատկություն է աշխարհում եղած բոլոր գրքերի նկատմամբ։ Եվ առաքյալը ասում է փաստորեն, եթե ուրիշ մեկը կմեկնաբանի ոչ այն ձևով, ինչպես որ մենք ենք մեկնաբանում մեր ասածը, սա նկատի ունի. Քարոզածից տարբեր մի ավետարան քարոզի ձեզ, ով էլ լինի նա, նույնիսկ մենք, ինչու այստեղ ասում, ով է լինի նա, նույնիսկ մենք, որովհետև երբ որ ինքը նամակը գրել է, դեռևս իրենք ողջ են, այսինքն հնարավորություն կար օրինակի համար, որ իրենք օրերից մի օր գային և քարոզեին, փորձեին մեկնաբանել որևիցե նյութ Սուրբ Գրային, ոչ այս կերպով, որը նախկինում արդեն իրենց կողմից մեկնաբանվել էր։ Օրինակ, նույնը մենք այստեղ, այս եկեղեցին, որ ճշմարիտ եկեղեցիներից մեկն է Տիրոջ շնորհքով, քարոզում է մշտապես Աստծո խոսքը եւ այս եկեղեցի հաճախող մարդիկ արդեն շատ լավ պատկերացում ունեն այս եկեղեցու վարդապետության, որդեգրած վարդապետության մասին եւ ուղղվածության մասին։ Եթե նույնիսկ մենք օրերից մի օր, սա նույնն է դուրս գալիս, ինչ որ մենք հիմա այսպես հայտարարենք, ելնենք եւ այստեղ մի ուրիշ բան քարոզենք, օրինակ, հրճակելով, որ Տերը ինձ մի հայտնություն է տվել, ես մի երազ տեսա և երազումս Տեր ինձ ասեց այսպես, և ասենք մի բան, որը բացարձակ Սուրբ Գրային մեկնություն, Սուրբ Գրային արդարացում չունի, սա է ասում ավետարանիչը, որ նույնիսկ եթե մենք կլինենք, ասում է, որ անիծյալ լինի, սիրելիներ, մենք կամ երկնքից իջած մի հրեշտակ, տեսեք, նույնիսկ հրեշտակի վրա օրինակը բերում, անիծյալ լինի, շարունակության մեջ այսպես է ասում, ահա ասացի և կրկնում եմ, ով ձեզ ավանդածից տարբեր մի ավետարան քարոզի, անիծյալ լինի։ Գիտենք, որ սիրելիներ, եբրայական մշակույթում ընդունված էր այսպիսի մոտեցում, բառը կամ միտքը, արտահայտությունը կրկնվում էր այն դեպքում, ավետարանում նույնպես, ավետարանյան ձեռագիր է սա, երբ որ ընթերցում ենք, տեսնում ենք, որ նույնիսկ Տեր Հիսուս երբեմն իր խոսքի մեջ այսպես ասեց, ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, մեկ անգամ չէ, երկու անգամ, երբ որ եբրայացիները, եբրայերենում սա շեշտադրվում էր, նկատի ուներ տվյալ մտքի չափազանց կարևորությունը, կարևոր լիներ է, սա շեշտադրում է տվյալ միտքը, և կրկնվում են եբրայերենում բառերը, և կրկնում են ընդհանուր միտքը, այսինքն նախադասությունը, այստեղ միտքը ավարտելուց հետո տեսեք, կրկին անգամ նույն միտքն է ասում, որը մենք շատ չենք հանդիպի ավետարանում, ընդամենը մի քանի անգամ, այսինքն ամենակարևորագույն տեղերում է այսպիսի մոտեցում ցուցաբերվում, ահա ասեցի և կրկնում եմ, ով ձեզ ավանդածից տարբեր մի ավետարան քարոզի, անիծյալ լինի, ինչ եք կարծում, այս տեղերում ինչ կարիք կար երկրորդ անգամ կրկնելու։ Սա ցույց է տալիս հստակորեն, սիրելիներ, որ այս միտքը չափազանց կարևոր միտք է, և գրողը, որ ուզում է փոխանցել հաջորդ սերունդներին, բոլոր ընթերցողներին, շեշտադրում է այս մտքի կարևորությունը։ Եվ շարունակության մեջ ասում է այսպես 10-րդ համարից. «Միթե մարդիկ են հավանություն տալու իմ քարոզած ավետարանի համար, թե Աստված»։ Ուշադրություն դարձնենք ցանկացած քարոզի, սիրելիներ, որ քարոզվում է, շատ զգուշությամբ, որ լսենք, հետևենք, կտեսնենք, որ տվյալ քարոզողը իրապես քարոզում է ավետարանը որպես ճշմարտություն, թե ուրիշ նպատակի համար է սա քարոզում, մարդկանց սրտերն է ուզում շահել, թե Աստծո սիրտն է ուզում շահել, իսկ Աստծո սիրտը քարոզելու ժամանակ մեկ ձևով է հնարավոր շահել, սիրելիներ, որպեսզի ավետարանը ճշմարտացիորեն կարդացվի և ճշմարտացիորեն մեկնաբանվի։ «Միթե ես մարդկանց
սիրաշահելու համար եմ աշխատում։ Եթե մարդկանց սիրաշահելու հետևից ընկնեի, ապա կդադարեի Քրիստոսի ծառա լինելուց։ Նաև ցույց է տալիս, որ այն մարդիկ, ովքեր փորձում են մարդկանց սիրաշահել, մարդկանց ականջները շոյող նյութերի մասին են խոսում, Աստծո խոսքը, որոշակի փոփոխության ենթարկելով, քարոզում են այնպես, որ երբևիցե չի խոսվում մարդու մեղավոր վիճակի մասին, այդ խոսքը մարդու ապաշխարության չի տանում, այլ ցույց է տալիս, որ մարդը լավ հավատացյալ է, օրհնված է, շատ լավ է, որ Աստծո հետևորդ թե այսպիսիները սիրելիներ ասում են, որ Քրիստոսի ծառա չեն, այլ մարդկանց են ծառայում և փորձում են, որ տվյալ մարդկանց էլ սիրաշահել հատուկ նպատակների համար, թե որ նպատակների համար գիտենք և շարնակության մեջ էլ կտեսնենք սիրելիներ։ Ուզում եմ նաև ընթերցել եւս մի համար Ատիմոթեոս 4:16-ը, որ այսպես է ասվում. «Զգուշ եղիր քո նկատմամբ և քո վարդապետության նկատմամբ, հարատևիր դրանում, որովհետև այդպես անելով և քեզ լսողներին կփրկես»։ Զգուշ լինել մեր նկատմամբ, զգուշ եղիր քո նկատմամբ, ինչու պետք է սիրելիներ զգուշ լինենք մեր նկատմամբ, քանի որ այստեղ խոսվում է վարդապետության մասին, այսինքն ճանապարհի մասին, հասկանում ենք, որ առաքյալը ուզում է նշել, այսինքն ամեն անձ ինքը իր նկատմամբ զգուշ լինի, տեսնելով, որ արդյոք ճշմարիտ ճանապարհով է ընթանում, թե ունի շեղումներ, և հաջորդ հաստատումը որն է, և քո վարդապետության նկատմամբ, և հաջորդ քայլը տեսնենք այն վարդապետությունը, որը մենք վերցրել ենք, որտեգրել ենք, որով փորձում ենք առաջնորդվել որպես աստվածային վարդապետություն, արդյոք իրականում հանդիսանում է որպես այդպիսին, արդյոք հեղաթյուրված չէ, հարատևիր դրանում։ Տեսեք, սիրելիներ, այս վերցնել վարդապետությունը և հարատևել, ինչքան որ կյանքը պիտի շարնակվի, ինչքան որ ապրենք, ինչքան ծառայենք, մշտապես հարատևել նույն վարդապետության վրա, սա նշում է, որ ոչինչ չպիտի ավելացվի և ոչինչ չպակասեցվի, վերցածը ընդամենը պահպանվի և հարատևի։ Հարատևիր դրանում, որովհետև այդպես անելով, այդպես հարատևելով ինչ ենք անում, և քեզ լսողներին կփրկես։ Սա, սիրելիներ, կրկին անգամ շեշտում է, որ փրկության հարց է, այսինքն փրկվելու և չփրկվելու, կյանքի և մահվան հարց է, ոչ թե այդ ճանապարից շեղվելով որոշակի դժվարություններ կունենանք մեր կյանքում, որոշակի անհաջողությունների կհանդիպենք, կամ թեկուս կզրկվենք տիրոջ կողմից պատրաստված ինչ-որ օրհնությունների, որ մեր կյանքի համար նախապատրաստված էր, սրանք իհարկե կլինեն, սիրելիներ, բայց սրանք երկրորդ պլան են գրում, առաջնային պլանը, եւ որ շեշտում է, փրկությունն է, շեշտում է, որ սա փրկության հարց է, և այսպես վարվելով տվյալ անձը, տվյալ քրիստոնյան, թե ասում է, քեզ կփրկես, և թե քեզ լսողներին, այսինքն ում որ խոսես, ում որ մեկնաբանես այս խոսքը։ Այստեղ եւս հաստատում է Հինուխտից ընթերցված 13-րդ գլուխը, որ սա կյանքի մահվան խնդիր է, սիրելիներ, և այս ճանապարից շեղվելը, նորից եմ ասում, ինչ-որ մի երկրորդային կամ փոքր մի բան չէ, որ կարող է իր կյանքում վնաս կրել քրիստոնյան, այլ փրկությունից, փրկության մահվան խնդիր է, որովհետև փրկությունը ձեռք ենք բերում միմիայն ավետարանի ճշմարտությունը լսելով, առանց ավետարանի փրկություն չկա, սիրելիներ, որտեղ փրկության գանձը պահված է ավետարանում, և այդ գանձի մասին իմանալով մենք կարդում ենք ավետարանը, որին որ հավատում ենք, որի միջոցով տիրոջ շնորհքը նաև ներգործում է մեր կյանքերում, ներգործում է մեր վրա։ Եթե այս ամենը սխալ հասկացվի, եթե մեկը սխալ մեկնաբանի Սուրբ Գիրքը, լսես տիրոջ մասին, բայց սխալ լսես, լսես ավետարանի մասին, բայց ոչ ճիշտ ձևով, այդ ճանապարհները, սիրելիներ, փրկություն չեն տանում։ Գիտենք, որ եթե փրկություն չեն տանում, այլ ընտրանք չկա, երկու տեղ կա ընդամենը, փրկություն և կորուստ, եթե փրկություն չի տանում, սիրելիներ, արանքում երրորդ մի գիծ չկա, որ ասենք դելա ոչինչ, կորուստել չի տանում, բայց գոնե այստեղ է տանում, ոչ, չփրկվելու դեպքում միանշանակ կորուստ են գնում, կորուստից ազատագրվելու դեպքում միանշանակ գնում են դեպի հավիտենական կյանք։ Ուզում եմ ընթերցել եւս մի համար Մաթեոսի ավետարանից 18-րդ գլխից, ներողություն սխալ ասեցի, սիրելիներ, Ֆիլիպեցիս գլխից եմ ուզում կարդալ, Ֆիլիպեցիս 3,
17 համարից 17-ից մինչև 20 համարները այսպես է ասում. Եղբայրներ, իմ հետևորդները եղեք եւ նկատի առեք նրանց, ովքեր մեր ձեզ տված օրինակով են քայլում, որովհետեւ շատերը, որոնց մասին հաճախ ասել եմ ձեզ եւ հիմա էլ լացելով եմ ասում, որպես Քրիստոսի խաչի թշնամիներ են քայլում. Նրանց վերջը կորուստ է, նրանց աստվածը իրենց որովայնն է, իսկ փառքը իրենց ամոթը, որոնք երկրավոր բաների մասին են մտածում. Պողոս Առաքյալն է նամակի հեղինակը եւ եւս մի կարեւոր արտահայտություն, որ կուզեմ ուշադրություն դարձնենք այս համարներին, ասում է, որ սիրիներ, լացելով եմ գրում։ Եվ սա հենց այնպեսի մի խոսք չի, Պողոս Առաքյալը բանաստեղծ չէր, որ լիրիկական վիճակ փորձի արտնացնել իր ընթերցողների համար, ցույց տա հուզումնալից վիճակներ։ Պողոս Առաքյալը, հավատում ենք սիրելիներ, որ իր իրական հոգեվիճակն է ներկայացնում, այսինքն կամ լացում է, կամ լացելու աստիճան մտահոգված է, եւ այսպիսի ընկճված վիճակով գրում է նամակը, որովհետեւ Ֆիլիպեցիների ամբողջ նամակը, որ ընթերցենք, կտեսնենք, թե ինչու համար կարիք կար սրավրա շեշտադրել եւ ում է ուղված եւ ինչ է ուզում կրկնակի անգամ զգուշացնել Պողոս Առաքյալը. Եղբայրներ իմ, հետևորդները եղեք, իմ հետևորդները եղեք եւ նկատի առեք նրանց, ովքեր մեր ձեզ տված օրինակով են քայլում։ Հստակաբար մի նշան, սիրելիներ, որ տեսնենք քարոզողներ, ովքեր որ այս օրինակով չեն քայլում, Առաքյալը ասում է, որ նրանց հետևող մի եղեք, միմիան եղեք նրանց հետ, հետևորդը, ովքեր նույն մեր ձևով, ավետարանյան ձևով են ընթանում եւ քայլում։ Որովհետեւ 18-րդ համարը շեշտադրում է արդեն, շատերը, որոնց մասին հաճախ ասել եմ ձեզ, մինչև սա, այո, նորից ասել էր ինքը, եւ հիմա էլ լացելով եմ ասում, որպես Քրիստոսի խաչի թշնամիներ են քայլում։ Այս Քրիստոսի խաչի թշնամիները, սիրելիներ, իրականում ցույց են տալիս, որ իրենք Քրիստոսի խաչի հետևորդներ են, այսինքն իրենք Քրիստոսի խաչն են քարոզում, բայց քանի որ նախորդ համարներում տեսանք, որ չարափոխում են ավետարանը, իսկ ամեն չարափոխող, սիրելիներ, Քրիստոսի խաչի թշնամի է, որովհետև կրկին անգամ ասում ենք, որ միմիայն ճշմարտությունն է փրկությունը, միմիայն ճշմարտությամբ կարող է մարդը փրկությունը ժառանգել։ Նրանց վերջը կորուստ է, տեսեք սիրելիներ, նրանց վերջը կորուստ է, ում վերջն է կորուստ, ովքեր որ չարափոխում են, ովքեր որ ընթանում են այնպիսի ընթացքով, որ իրենց ընթացքը Քրիստոսի խաչին թշնամանք է, նրանց աստվածը իրենց որովայնն է, իսկ ինչու է ասում իրենց որովայնն է, սիրելիներ, որովհետև մենք եթե նայենք մեր կողքերը, տեսնենք այսպիսիներին, իսկ մենք պարտավոր ենք նայել եւ տեսնել, հիմա կդրանում կհամոզվենք հաջորդ ընթերցվող համարներում, կտեսնենք, որ այս մարդիկ մարդկանց ամբողջ ընթացքի իմաստը իրականում որովայնը, այսինքն նյութականը, սիրելիներ, այսինքն իրենց գրպանը, որովայնը եւ գրպանը տվյալ վայրում հումանիշ միտք են արտահայտում, հումանիշ բառեր են, իրենց շահը, նպատակը իրենց շահն է, բայց այն անձինք, սիրելիներ, ովքեր աստծո խոսքով չեն բովում, ովքեր աստծո խոսքը մշտապես որպես հոգևոր սնունդ չեն վերցնում, այսինքն որոշակիորեն անտեղյակ են աստծո խոսքից, այդպիսիները պարզ է, որ պիտի խաբվեն, սիրելիներ, կլսեն, որ հավատքը ունեն, այո, հավատում են Քրիստոսին, բայց խոսքը չգիտեն, որպեսի զանազանության հոգի ունենան, եւ կտեսնում են, որ Քրիստոսի մասին է քարոզվում, այն էլ Սուրբ գրքով, այն էլ Սուրբ գրային համարներով եւ օրինակներով շաղախված, բնականաբար նրանց պիտի ընդունեն որպես Քրիստոսի հետևորդներ, բայց Սուրբ գիրքը ասում է, որ նրանց վերջը կորուստ է, նրանց վերջը կորուստ է, նրանց աստվածը իրենց որովայնն է, իսկ փառքը իրենց ամոթը, որոնք երկրավոր բաների մասին են մտածում, տեսնում ենք, որ իրենց քարոզներում անընդհատ երկու կարևոր բան է շեշտադրվում, որ գումար կունենաս, շահ առողջ կլինես, գումար կունենաս, առողջ կլինես, այս երկու բաները մարմինը եւ այն, ինչ որ կարողանում են բավարարել մարմնին երկրային օրերում, սիրելիներ, այնպես որ հստակ է, սա մենք չենք ասում, նորից ենք ասում, ինչ որ հարանվանություն չի ասում, ինչ որ մարդկանց խում չի ասում, այլ աստծո խոսքն է ասում, եւ մենք փորձում ենք կարդալ, հասկանալ աստծո խոսքը այնպես, ինչ որ իրականում ուզում է ինքը մեզ փոխանցել։ Եվս մեկ համար կուզեմ ընթերցել Ռոմեացիների գլխի 16-րդ համարից, սիրելիներ, համարից, աղաչում եմ ձեզ,
Այստեղ էլ հենց առաջի բառը տեսեք, աղաչանք է, այնտեղ լացել էր, այստեղ աղաչում է, սիրելիներ, աղաչելով է ասում, որպեսզի խիստ ուշադրություն դարձնենք իր ասածին։ Աղաչում եմ ձեզ, եղբայրներ, որ ճանաչեք նրանց։ Ում ճանաչենք, սիրելիներ։ Պողոս առաքյալը աղաչում է, որպեսզի մենք ում ճանաչենք, ովքեր ձեր սովորացրած վարդապետությունից դուրս բաժանումներ և գայթակղություններ են առաջ բերում, և հեռու մնացեք նրանցից։ Տեսեք, սիրելիներ, շատ ժամանակ, երբ որ մենք խոսում ենք այսպիսի նյութերի մասին, շատ ավելի միամիտ հավատացյալ մեր քույր եղբայրների կողմից, արժանանում ենք որոշակի հանդիմանության և նույնիսկ շատ դժգոհություններ են լինում։ Առաջի բանը, որ մեզ ասում են, էլի եմ ասել, հիմա կրկնում եմ, ինչ է, ասում են, դու ինչ գործ ունես, որ խոսում ես այս ինչի մասին, այն ինչի մասին, այս անձի կամ այն անձի մասին, այս հարանվանության կամ մյուս հարանվանության մասին, դու ով ես, որ խոսես, դու մի դատիր, որպեսի չդատվես, քանի որ մեր հաջորդ հանդիպումների ընթացքում շատ լուրջ անդրադառնալու ենք հենց այս խոսքին, որը սուտ ու կեղծ ձևով քարոզվում է հավատացյալների շրջանում, որն է մի դատիր, որ չդատվես։ Այս խոսքը բացարձակ ուրիշ բան է նշանակում, սիրելիներ, բայց օգտագործվում է լրիվ ուրիշ հանգամանքներում որպես ինքնապաշտպանություն։ Դրա համար մեզ վերաբերվում է նման ձևով, ասելով, որ դու գործ չունես, դու մի քննադատիր եւ այլն եւ այլն, բայց Պողոս առաքյալը, սիրելիներ, աղաչում է մեզ, աղաչելով է դիմում, ուղղակի չէ, որպեսզի մենք ճանաչենք նրանց, ում ճանաչենք, այս մոլար վարդապետություններ քարոզողներին, այս հերձվածություններ տարածողներին ճանաչենք, որպեսզի ինչ անենք ճանաչելով, հեռու մնանք նրանցից, սիրելիներ։ Սա չի նշանակում, որ ես ընդամենը պետք է գնամ և այսօրվանից օրինակի համար համակարգչով չմիացնեմ և ինչ-որ մի մոլոր յալի չլսեմ, վերջ։ Հեռու մնալը, սիրելիներ, շատ ավելի միտք է իր մեջ կիրառում, սա նշանակում է, որ իմ կողքինին պետի զգուշացնեմ, եթե դա մահացու աստիճանի վտանգավոր է ինձ համար, իսկ ավետարան ասում է սիրիր քո ընկերոջը քո անձի պես, նշանակում է իմ կողքինի համար էլ է, չէ՞, նույն ձևի վտանգավոր, եթե ես չընգնեմ այդ թակարդը և այդ թակարդի տեղը չզգուշացնեմ իմ ընկերոջը, իմ քրոջն ու եղբորը, վաղը ինքը կհայտնվի շատ հեշտությամբ նույն այդ թակարդում։ Դրա համար հասկանանք, որ նկատի ունի պաշտպանվել և այդ պաշտպանությունը տարածվի բոլորի վրա, այսինքն տեղեկացնել այդ մասին, ովքեր ձեր սովորած վարդապետությունից դուրս բաժանություններ և գայթակղություններ են առաջ բերում։ Շատ ժամանակ մեզ ասում են, որ այսպիսի նյութերը եկեղեցու մեջ բաժանություններ է բերում։ Սիրելիներ, հակառակը բաժանություն չի բերում, և սրապացույցը ավետարանն է։ Ավետարանը ասում է, որ հերձվածություն քարոզողներն են բաժանություն բերում։ Երբ որ մենք քարոզում ենք այս ճշմարտությունը, և թեկուս շատ հոգիներ տրտմում են, սրա նպատակը հոգիներին նեղացնել, տրտմեսնելը չի, այլ տեղեկացնելը և նրանց սիրոց դրդված ապահովությունը, որպեսզի այսպիսի թակարդերում չհայտնվեն, և եթե նույնիսկ որոշ հոգիներ կտրտմեն էլ, թող այդ տրտմությունը տիրոջ շնորհքով նրանց տանի ճշմարիտ ապաշխարության, և խնդրեն Աստծո, որպեսզի իրենց հոգևոր աչքերը բացի և ավետարանի ճշմարտության ներքո կարողանան բոլորին քննել և զննել, սիրելիներ։ Այնպես որ հասկանանք, թե ինչ է ուզում ասել, և Սուրբ Գիրքը ասում է, որ նրանք են բաժանություններ բերում, այլ ոչ թե ճշմարիտ վարդապետություն կարոզողները։ Բաժանումներ և գայթակղություններ են առաջ բերում և հեռու մնացեք նրանցից։ 18-րդ համարը ևս կարդանք, սիրելիներ, որովհետև այդպիսինները մեր Տեր Հիսուս Քրիստոսին չեն ծառայում, այլ իրենց որովայնին։ Տեսեք, այստեղ նշում է կրկին նույն բանը, այդպիսինները հստակաբար կարող ենք իմանալ, տիրոջ հետ ոչ մի կապ չունեն, ինչքան էլ Քրիստոսի անունը տան, ինչքան էլ Քրիստոսով անեն որոշակի գործողություններ, աղոթքներ, երգեցողություններ, բայց եթե չեն ընդանում ճշմարիտ վարդապետության մեջ, սիրելիներ, և շեշտադրությունը պետք է տեսնենք, թե ինչ է քարոզածի նյութը, արդյոք ամբողջությամբ շահի վրա չի, արդյոք երկրային ցանկությունների, երկրային ապահովության, ընդհանուր երկրային մարդու կառուցվածքի հետ չի կապված, և սրա հետ կապված էլ ասում է, որ նրանց Աստվածը իրենց որովայն է, և իրենք ծառայում են իրենց որովայնին, և քաղցր խոսքերով ու գովերգներով, տեսեք, սիրելիներ, ինչքան կարևոր բաներ են նշում, ովքեր որ փորձել են ուսումնասիրեն, թեկուզ 1-2 անգամ, այնքան հեշտությամբ կարող են այդ խաբեբաների ձեռագիրը տարբերել իրական ձեռագրից, սուրբգրային ձեռագրից, որ անընդհատ որպես միջոց օգտագործվում է քաղցրախոսությունը, տվյալ անձին հոգևորապես փորձել
շահել նրա ականջները, շոյող խոսքեր ասել, ցույց տալ, որ նրա մշտապես Աստծո կողմից ընդունված է, օրհնված է եւ կարող է սпасել հետագա օրհնություններին եւ տիրոջ ընդունելությանը։ Քաղցր խոսքերով եւ գովեստներով խափում են, ում են խափում, սիրելիներ, լավ Աստծո խոսքի մածողներին, տեսնենք ինչպես է գրված, խափում են պարզամիտների սրտերը, սիրելիներ։ Պարզամիտ բառը մեր լեզվով ասենք ավելի հասկանալի, միամիտներին, սիրելիներ։ Իսկ սա ինչ պարզամտության մասին է խոսքը։ Այն պարզամտության, որ մեկը կարող է ծնվել որոշակիորեն պարզամիտ մարդ դառնալ իր կյանքում, մյուսը ավելի շատ իր, բացարձակ սրա մասին չի խոսքը, սիրելիներ։ Եթե այդպես լիներ, փրկության շնորհքը բոլորին չէր կարող հասնել։ Մի հասարակ պարզամիտ մարդ դատաստանյորը կկանգներ և տիրոջը կասեր, ինչպես կարող ես արդար դատավոր ինձ դատել, երբ որ ինձ ստեղծել ես այսպիսի պարզամիտ մեկը, ինչ լսում եմ, խափում եմ։ Ոչ, սիրելիներ, այսպիսի արդարացում չի կարող լինել մի պարզ պատճառով, որովհետև Տերը իր խոսքը տվել է բոլորին, և իր խոսքի իմացությունը կապված չի գրագիտության, կապված չի մարդու խելքի հետ, միմիայն հոգով է տրվում, իսկ հոգով տրվում է բոլոր նրանց, ովքեր խոնարհաբար իրենց սիրտը ոչ թե փակում են տիրոջ առաջ, այլ խոնարհաբար սիրտը բացում են Աստծո առաջ և նրա ճշմարտության առաջ, Աստծո խոսքը վերցնում են այնպես, ինչպիսին, որ ինքը կա, թեկուզ շատ տեղերով սկզբնական շրջանում չհասկանալով, թեկուզ շատ վայրերում մեզ համար Աստծո խոսքը, որ լինում է սուր, լինում է հանդիմանող և փշոտ։ Բայց մենք չպիտի Աստծո խոսքը վերցնենք ըստ մեր հարմարավետության, այլ պետք է վերցնենք ըստ մեր խոնարհության, ճշմարտության, սիրելիներ, ընդունելով, որ սա տիրոջ խոսքն է, սա կարող է և պետք է, որ մեզ սովորեցնի, հանդիմանի, որտեղ որ պետք է ապտակի և որտեղ որ պետք է շոյի, պետք է վերցնել ամբողջությամբ։ Իսկ մյուս տեսնում ենք վարդապետները, չակերտավոր, քարոզում են միայն շոյելով, հարուզում են միայն սրտերը շահելով, քանի որ նրանց Աստվածը իրենց որովայնն է։ Կուզեմ, որ սիրելիներ, այս համարները ավելի լավ կլինի, որ սրանց վրա շատ ավելի երկար կարող ենք ծանրանալ, բայց լավ կլինի, որ մեր մոտ նշենք, տանը ընթերցենք, ես ընդամենը կանգ եմ առնում շատ ավելի շեշտադրված ու ավելի առաջնային մտքերի վրա, բայց հավատացեք, շատ խոր էլի մտքեր կան այստեղ, զգուշացումներ և տեղեկություններ կան, լավ կլինի, որ տանը ևս այս համարները ընթերցենք աղոթքով, սիրելիներ, և խնդրենք, որպեսզի Աստված ամբողջ ճշմարտությունը մեզ փոխանցի։ Այսքանով կանգ առնենք այսօր, երևի նաև համարենք մոլորության բաժինը ավարտված, համարները շատ ու շատ են, սիրելիներ, բայց այդքան ժամանակ չունենք, եթե ամեն համարի այսքան անդրադառնանք, երևի այս նյութը մի քանի տարի կտևի, իսկ պլանավորված է, որ ընդամենը մի քանի հանդիպման ժամանակ հասկանալի ձևով եզրափակենք։ Կրկին անգամ ասեմ, որ արդեն հաջորդ մեր հանդիպման ժամանակ լինելու են տեսանյութեր, այսինքն ինչի մասին, որ խոսեցինք, ում մասին, որ խոսեցինք, որպիսի օդի մեջ չլինի, Սուրբ Գիրքն ասում է, որ բոլորին անուններով նշիր, իմացիր և ցույց տուր։ Հաջորդ անգամներին մենք բոլորին անուններով նշելու ենք, ճանաչենք, իմանանք և Սուրբ Գրքով ապացուցենք։ Արդյոք այդ մարդիկ, որ մեզանից շատ շատերը լսել են, գիտեն, միգուցե շատերը մինչև այսօր էլ լսում են այս մարդկանց նյութերը, տեսնենք, թե արդյոք այս մարդիկ Սուրբ Գրային բաներ խոսում են, թե խոսում են հակասուրբ գրային բաներ, թե խոսում են երկուսը միասին շաղախված։ Այնպես որ Աստծո լույսի ճշմարտության ներքո պիտի ուսումնասիրենք, և այս տեսանյութերը լինելու են ապացույց մեզ բոլորի համար, որպեսզի չլինեն ոմանք, որ մեր ասածները վերագրեն որպես զրպարտության։ Փառք տիրոջ, աղոթող լինենք միմյանց համար, սիրելիներ, խնդրենք տիրոջ, որ իր խոսքը մշտապես մեզ ուղեկցի մեր քրիստոնեական կյանքում։ Ամեն։ Շնորհակալ ենք, որ դու ևս մեկ անգամ ես առիթ տվեցիր հավաքվենք քո սրահում, քո տան մեջ։ Հավատացած ենք, Տեր, որ դու այստեղ ներկա ես, և մեզ քո խոսքովդ, կենդանի խոսքովդ ես բացում այն ճշմարտության ճանապարհները, այն ճշմարտությունները, որ մեզ անհրաժեշտ է մեր կյանքի ընթացքի համար, Տեր Աստված։ Շնորհակալ ենք, Տեր, որ եղբորս միջոցով ևս մեկ անգամ առիթ տվեցիր հանդիպում ունենալ քեզ հետ, քո խոսքի հետ։ Շնորհակալ ենք, որ դու օրտում ես նաև մեզ նյութապես և մեր կյանքերն ես հսկում, Տեր Աստված։ Ամեն բանի համար քեզ փառք ենք տալիս։ Մեր կյանքի ողջ ընթացքը պահես քո օրտնյալ ափերի մեջ,
մենք քեզ ենք հանձնվում, Տեր Աստված։ Ներիր մեզ, Տեր, մեր սխալների, մեր բացթողումների, մեր սխալ ընթացքի համար։ Շատ անգամ քեզ տրտմեցնում ենք եւ գիտակցում ենք, Տեր Աստված, որ սխալ ենք գործում։ Խնդրում ենք օգնես մեզ, Տեր, քո կամքը կատարենք։ Խնդրում ենք մեզ միշտ արթուն պահես եւ մեզ օգնես։ Աղոթում եմ, Տեր, մեր միջի տկարների համար, մեր միջի հիվանդների համար, նրանց համար, ովքեր քո կարիք ունեն առավել եւս։ Խնդրում եմ, այցելես յուրաքանչյուրին, տաս նրանց, դու գիտես բոլորիս կարիքները, ամենագետ Աստվածը դու ես, եւ գիտենք, Տեր Աստված, որ դու չես ուշացնի։ Տեր, խնդրում եմ, առաջնորդիր մեզ մեր կյանքի բոլոր օրերում, փառքը քոնն է, հիմա ու ողջ դարերի մեջ, Հիսուսի անունով խնդրեցինք, ամեն։